աշխարհի ամենահավատարիմ հերոստատի տողին մեծ սիրով ուրախությամբ ես եւ ռեժը շատ տարբեր դրամատուրգությամբ, որովհետեւ ռեժի մոտ ամառ է դեռ, ես արդեն պատրաստվում եմ ձմռան, բայց միևնույնն է եկել ենք ձեզ արթնացնելու։ Բարի առավոտ, սիրելի հերոստատի տող, 21 TV-ի եթերում իր աշխատանքն է սկսում օրը դարի հրաշալի լավ դրամատուրգություն տվող առավոտյան փոքրիկ, բայց իհարկե լավ ընթացք ունեցող ծրագիր։ Փոքրիկ, բայց մեծ սրտով ծրագիրը, որ ուզում է այս պայն արթնացնել ձեզ, այդ իսկ պատճառով առաջարկում ենք մի լավ երաժշտությամբ սկսել մեր օրը, գնացինք։ Դե ինձ թվում է դուք արդեն գիտեք բովանդակությունը մեր ծրագրի, առանց բարի մայիսի հնարավոր չէ արթնանալ, որովհետև շատ կարևոր է, որ կյանքին զուգընթաց մենք նաև կատարենք բարի գործեր։ Ինչն է անում է մեր մայիսը։ Օրինակ առավոտյան արթնանում եք, եթե մեքենա եք վարում, բարի գտնվեք, զիջեք ձեր ընկերներին, մյուս վարորդներին, որպեսզի բարություն լինի։ Օրինակ դա ևս բարություն է։ Իսկ այն կանանց, ովքեր որ տենչում են մեքենա վարելու համար եւ իրենք նորեն սկսել մեքենա վարել, մենք թախանձակին աղերսում ենք ձեզ, որպեսզի բազմա, այսպես ասած, խցանում փողոցներում չլինեք եւ մեզ չնիարդայնացնեք տղամարդկանց։ Ես էլ թախանձակին դիմեմ տղամարդ վարորդներին, սիրելիներս, երբ զգում եք, որ խցանում է եւ չեք դիմանում, պետք չէ ձայնային ազդանշան տալ։ Ուղղակի միացրեք բարձր դասական երաժշտություն եւ հանդարտվեք, հանդարտ։ Եվ սիրեք ճանապարհը ձեր։ Գնացինք մայիսի ճանապարհով։ Կարտը։ Բոլի։ Прям, секунду, подержите, карту достану. Карта. Все? Все, вам хорошего дня. Спасибо, это вам. Зари с тобой я, мою нежность видно свыше. Я тебя от бед укрою, и не стану ближе. Пусть любви несет корабль. Դե ինչ վերադարձանք սիրելի հերոստատիտող եւ այժմ պահն է իհարկե ուսումնասիրել, թե ինչպիսի նորաձևություն կա մեր ֆեշն աշխարհում, իսկ դա լավագույնս անում է մեզ մոտ։ Մեզ մոտ դանում է քվիստին, եղեք նորաձև քվիստի հետ այս պահին, այս էջն է գնացինք։ Ինչու է հագուստը քորքոտում։ Խնդիրը գործվածքի որակն է։ Գոյություն ունի տրիկոտաժի 3 տեսակ. Պենյե, կարդե կամրինգ եւ օփեն էդ։ Պենյեն լավագույն որակն է։ Չի կունաթափ, բնական է, շնչողող է, հակաալերգիկ է եւ բնականաբար ամենաթանկն է։ Կարդեն կամրինգը միջին որակ ունի, օփեն էդը ամենավատ որակն է։ Այն իհարկե ցածր գին ունի, բայց շատ արագ է կորցնում իր արտաքին տեսքը։ Անբարի շիղճ ֆաբրիկաները հաճախ են ցածրորակ տրիկոտաժ են օգտագործում, որը աչքաչափով անհնար է տարբերել։ Այդ իսկ պատճառով կարուձևի ոլորտ մտնելիս դիմեք փորձարու եւ բարի շիղճ մասնագետներին։ Այս պահին առաջարկում ենք դիտել մի տեսահոլովակ, որից պարզ կդառնա, թե ով է մեր այսօրվա հյուրը, մնացեք մեզ հետ։
Դե ինձ սիրելիներս, այո, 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 մեր հյուրն է այսօր դուդուկահար Արսեն Պետրոսյանը, բարի լույս Արսեն ջան, բարի առավոտ Արսեն, բարի առավոտ, շատ ուրախ ենք, որ առավոտը սկսում եք մեզ հետ միասին, եւ այս հարցը միշտ տալիս ենք, քանի որ օրը դարի է մեր ծրագիրը, առավոտները ձեր մոտ ո՞ր ժամից են սկսվում, երեկոյան մարդ եք, առավոտյան բու եք թե արտույտ? Ես առավոտյան մարդ եմ, բայց նաեւ երեկոյան շատ ուշ եմ քնում, այդ բացը կա նաեւ, բայց սիրում եմ առավոտվա այդ ակտիվ էներգիայով սկսել է ու ինձ թվում է առավոտվա աշխատանքը ամենապրոդուկտիվն է։ Սուրճ, թեյ, թե դուդուկ։ Թեյ, նոր դուդուկ։ Թեյ, հետո նոր դուդուկ։ Իրականում ինքը տրամադրող է, տրամադրության մեջ վերող է։ Մենք շատ լավ նորություն գիտենք, որ հոկտեմբերի 27-ին և 28-ին Գերմանիայի Շտուտգարտ քաղաքի Բեթհովեն հոլի բեմում հենց դուք, Արսեն ջան, հնչեցրել եք հայկական ծիրանափողը, հանդես գալով միջազգային Բաբիլոն օրկեստրայի կազմում։ Մի քիչ կպատմեք այս մասին, նախ ինչպես եղավ առաջարկը, ինչպես հաջողացրեցիք այսպիսի խմբի հետ ընդգրկվել ու ելույթ ունենալ։ Բաբելոն օրկեստրը ինքը բազմամշակույթ, հա, գրող պրոյեկտ է, այսպես ասած, որտեղ հիմնականում հանդես են գալիս Գերմանիայում ապրող երաժիշտներ, մեծամասամբ պարսիկներ եւ այլ, հա, ազգի ներկայացուցիչներ ու իրենց հետ նախկինում եւս համագործակցություն ունեցել են, բայց տարբեր ֆորմատով, իսկ այսն է համերգը Շտուտգարտի շտատ սիմֆոնիկ օրկեստրի հետ էր եւ Բաբելոն օրկեստրի կես կազմը, ես որտեղ հրավիրյալ դուդուկահար եի հանդես գալիս, ստեղծագործությունը, դասական ժամանակակից երաժշտության ստեղծագործությունը Միշա Թանկյանի ստեղծագործությունն է, հայ ազգի, որը ապրում է Գերմանիայում եւ բավականին ակտիվ գործունեություն ունի։ Իսկ այդ Թանկյանների ցեղի հետ կապ չունի, թե կապ ունի։ Ունի։ Այո, հոր եղբայրը, հոր եղբայրը այդպես ազգական, հա, կապ ունեն։ Ինչպես եղավ առաջարկը Միշայի կողմից, թե հենց օրկեստրի հետ համագործակցության նախքին։ Միշայի կողմից, բնականաբար, նաև իմ ընկերն է Միշան եւ մի քանի տարի առաջ համագործակցություն ունեցանք միայն Բաբելոն օրկեստր եւ Արսեն Պետրոսյան այդ ձևաչափով, իսկ այս կոնտեքստում արդեն մեծ օրկեստրի հետ էր, որը որ ստեղծագործությունը որտեղ ներկայացված է պարսկական սանթյուր, պարսկական թումբակ, դուդուկ եւ քամանչա։ Մեծամասն պարսիկ երաժիշտներ եւ այստեղ դուդուկ եւ զուռնա։ Ստեղծագործությունը կոչվում է The Order of Times, ժամանակի կարգը, հա։ Շատ հետաքրքիր, միստիկ, փիլիսոփայական այդպես։ Պրեմիերա էր։ Պրեմիերա էր, այո, եւ երկու համեր, երկուսն էլ Լեպլեցուն դալիչ։ Ֆանտաստիկ անցավ։ Իսկ հանդիսատեսի շարքում ավելի շատ գերմանացիներ էին, այլազգիներ, թե հայեր էլ կային, ու ինչպիսներ արձագանքը։ Գերմանացիներ ավելի շատ, քանի որ համերգը իրենց դասական համերգասրաներից ամենամեծներ, հա, կոչվում է Բեթհովեն համերգասրա եւ բնականաբար ավելի շատ գերմանացիներ կլինային, որտեղ ասեն ճանաչում են մեր դուդուկը որպես հենց հայկական գործ։ Այո, այո, որպես հայկական ճանաչում են, բայց չի ասի, որ բոլոր քաղաքներում կամ բոլոր տեղերում դուդուկը գիտեն որպես, չէ։ Իհարկե մեծ մասշտաբ, մեծ մասամբ գիտեն ընդհանուր այդպես, բայց շատ քաղաքներ, շատ տեղեր եւ շատ մարդիկ կան, որ ովքեր դեռ չգիտեն դուդուկը։ Քանի տարեկանից դու ընտրեցիր դուդուկը եւ ով էր ոգևորողը, ինչներ դրդել քեզ ընտրել հենց այս գործի։ Դու ընտրեցիր թե դուդուկը քեզ ընտրեց։ Վերջում ինձ թվում է դուդուկը, բայց վերջում ամեն մեկս մեր այսպես ասած ճանապարհում ենք, ինչ որ բան արդեն ընտրելու կամ նույնիսկ չիմանալով հանդերձա, բայց բնականաբար իմ դեպքում եղել է դա շվի գործիքով, հա, քանի որ ֆիզիկապես դուդուկով սկսել է փոքր, հա, տարիքից, դա այդպես ցանկալի չէ, ես էլ ինքս, հա, խորը չէի դա իսկապես սկսել դուդուկով, քանի որ եթե 6-7 տարեկան այդ կլասիկը տարիքից ենք խոսում, հա, վստահ խորը չէի դա սկսել, իմ դեպքում եղել է երաժշտական դպրոցից շվի գործիքով եւ այդ դպրոցը այդպեսին էր, որ պետք է սկսել շվիով, հա, այնուհետև 5-6 տարի հետո անցնել դուդուկի կամ նույնիսկ շուտ կախված արդեն երաժշտական ունակություններից։ Իմ դեպքում դա եղել է ծնողներիս ցանկությունը, տեսել եմ, որ ես երաժշտության հանդեպ անտարբեր չեմ, հա, երբ որ ձայնագրություն եմ լսել փողոցում, այդ երաժշտություն եւ այլն, միշտ կանգնել եմ, երաժշտություն եմ լսել եւ այլն, այդպես անտարբեր չեմ անցել, եւ նաեւ ընտանիքից, տատիկիս հայրը դուդուկահար է եղել եւ ընտանիքում
ժողովրդական հատկապես երկերաշտությունը միշտ ներկա է եղել եւ այդ ազդեցության ներքո եմ ես մեծացել։ Այնուհետև խաչմերուկվել են եւ երբ որ պրոֆեսիոնալ քայլեր ես անում, որոշում ես գնալ դեպի երաշտության բնագավառ եւ այլն, բացահայտում ես այդ խորը մեծ կապը ընտանիքի եւ քո կոմիչով կոնտրուցիան իհարկե։ Քանի որ անդրադարձ կատարեցինք, ինչպես է սկսել, գիտենք որ մարզից ես եւ որտեղ է եղել քո ամենաառաջին այդ աղբյուրը, հա, կետը, որ սկսել ես։ Առաջին աղբյուրը Չարենցավանն է եղել, որտեղ երաշտական դպրոց եմ գնացել ու առաջի քայլերս եմ արել, հա, շատ փոքր համերներ այդտեղից է սկսվել։ Ու մինչև հիմա էլ Չարենցավանում եմ ապրում, շատ եմ սիրում Չարենցավանը, շատ-շատ տեղեր եմ եղել աշխարհի տարբեր երկրներ եւ տարբեր ծայրամասեր ու լինելով հա տարբեր տեղեր ավելի ես գնահատում որտեղ ես ապրում։ Ինչպես որոշվեց Շվեից դուդուկ, հա, այդ որոշումը։ Այնտեղ էլ էլի նույն դպրոցում էր, թե հետագայում էր էլի։ Չէ, դա նույն դպրոցում էր, իմ առաջին ուսուցիչը եղել է Գրիգոր Խաչատրյանը, երջանկա հիշատակ, որին շատ շնորհակալ եմ եւ դպրոցի սկզբունքն էր այդպես, սկսել Շվիով, հետո 4 տարի, հա, 5 տարի անցնել դուդուկի, 5-ը, 5-ը այդպես էր։ Դաշնամուրի պարագայում էլի, որ պետք է իմանալ եւ այլն։ Իմ դեպքում մենակ ցավում եմ, որ դաշնամուրով չսկսեցի, թեպետ հիմա եթե ընտրության հնարավորություն ունենայի, դաշնամուրով կսկսեի։ Հետաքրքիր է, արդեն էսպիզի ճանապարհ անցած։ Ես առաջարկում եմ այս պայն եւս մեկ տեսահոլովակ դիտել, զգալ, լսել, վերապրել ու նորից վերադառնալ ու շարունակել զրույցը։ Thank you.
հրաշալի էր, ինչ խոսք, ինձ մեկ այլ բան է հետաքրքիր, որքանով դու ունես ասպարեզում կումիրներ կամ ունեցել ես, հա, դու դուքի աշխարհի, ինչ, որ քեզ եղել են որպես վարպետ, ուղեկցող, կատարող դու դուկահարներից։ Իհարկե, Հայաստանում ապրելով, Հայաստանում սովորելով այս գործիքը, քանի որ այս գործիքի հայրենիքը դա Հայաստանն է, բնականաբար այստեղից է սկսվում այդ ճանապարհը, աղբյուրը եւ նաեւ զարգացումը։ Երաշտական դպրոցի տարիներից հետո ես հանդիպել եմ Դուդուկի լավագույն վարպետներից մեկի Գևորգ Դավղյանի հետ եւ դա ճակատագիր գրական եղավ նաեւ։ Ահա։ Այդտեղից կոնսերվատորիայում, ոչ թե կոնսերվատորիա գնալը, երբ որ 13-14 տարեկան է, այդտեղից սկսվեց հա ավելի լուրջ մոտենալը եւ լրիվ ուրիշ ճանապարհով շարժվելը, հա, կատարողական, այսպես։ Այդ դա ինձ համար հեղափոխական եղավ։ Դունես միջոց վարպետի հետ կապ։ Իհարկե, իհարկե, եւ ինչ որ դասեր, ինչ որ հատուկ հանդիպումներ եմ ունենում վարպետի հետ ու շնորհակալ եմ իրեն եւ ողջունել եմ մայստրոին։ Ողջունել եմ մեր մայստրոին Դավաղյանը բավարար։ Վստա ու դա այդ ճանապարհն եղել ու այնուհետև մնացած բոլոր վարպետներին ներկա եւ ոչ ներկա նաեւ, որտեղ ձայնագրություններից նաեւ շատ բան ենք սովորում, շատ բան եմ սովորել ու ոչ որս էլ բացահայտում եմ, հա, ոնց որ բոլոր երաժիշտների մոտ է սկսած ձայնի այդ արտաբերման ձևից ու քանի, այսինքն զարգանում է տեխնիկական, բնականաբար մյուս հնարավորություններ, բնականաբար ու այս փուլում իմ համար շատ հետաքրքիր է ձայնի, դուդուկի ձայնի հնչողության, այո, շատ կարևոր է, որովհետև Արսեն, համերգային շրջակայություններ ես ունեցել Եվրոպայում, Հյուսիսային Ամերիկայում, կենտրոնական այս միջին արևելք, Կովկասի երկրներ, ելույթներ ներկայացվել են մեդիա դաշտերով, Metro TV, BR Classic, BBC Persia եւ այլն։ Ինչ երազանք ունես այսքանից հետո, ո՞րն է քո գերնպատակը։ Երազանքները բոլորի մոտ կան իհարկե ու ամեն փուլի համար հա տարբեր երազանքներ կա, շատ փակագծեր չեմ բացի, բայց իմ համար պարզ մի հատ սկզբունք կա՝ լինել ակտիվ, տեղում տենց չմնալ։ Իմ համար ամենակարևորը այդ կլոր հա այդ պտույտը կանգ չառնելն է։ Ինձ համար դա է սկզբունքը, ոչ թե որ մի հատ մեծ համեր գարեցի ու վերջ, դա իմ երազանքներ կամ ինչ-որ տեսողով աշխատել ու էլի աշխատել։ Իսկ ոնց որ կյանքի փուլն է, հա, ընդանում ու տարբեր այդ 5 տարվա կտրվածքով իմ փորձառությունից կարող եմ ասել, որ ինքը անթադ նոր էտապ կա այդ 5 տարվա աշխատանքի արդյունքը, ինչ ուրակ է ստանում։ Համաշխարհային ֆիլմեր կան, որտեղ սաունդթրեքները հենց դուդուկի ներքո են։ Հետաքրքիր է նման օրինակ, առաջարկ կամ թեկուս նպատակ կա, որ ինչ-որ մի ֆիլմի սաունդթրեքում քո դուդուկը հնչի։ Վստահ կա, կլինեն ու երազանք նաև ու նաև կան ինչ-որ պրոյեկտներ, որ սպասվում են, առաջ աստված։ Չբացահայտենք։ Շետո կլսենք դուդուկի։ Փոքր ֆիլմերի համար նվագել եմ սաունդթրեքերում եւ այլն, բայց այդպես դեռ համաշխարհային բում ունեցող, բայց ես հավատում եմ կյանքին։ Համենայն դեպս այն արկեստրների հետ, որոնց հետ աշխատում ես, ոչ պակաս համաշխարհային հրճակ ունեն իրենք։ Լավ, Արսենը, իսկ Հայաստանում երբ են լսելու Արսենին մեծ բեմերում, անհատական համերգով կամ ինչ որ, չգիտեմ, փոքրիկ պրոյեկտով թեկուզ։ Այս տարի համերգ ունեցա Հայաստանում իմ կվարտետի հետ, Արսեն Պետրոսյան Քարյակ, Քարյակով Գաֆեսչյան արվեստների կենտրոնում։ Դա շատ փոքր, այսինքն հանդիպում է դա, կարելի ասել համերգ։ Համերգ է, իհարկե դա, բայց վերջի տարիներին Հայաստանում շատ ակտիվ այդպես համերգային գործունեություն չեմ ունենում, բայց մյուս տարի հուսամ ավելի մեծ մասշտաբային պրոյեկտ կունենաս։ Արսեն, հետաքրքիր էր, ես ուսումնասիրեցի քո ռեպերտուարը, այն գործերը, որոնք որ դու նվագում ես, հա, ինչ որ կար քո YouTube-ի անալիքում եւ այլն։ Ավելի շատ լիրիկ գործերի էսպես սիրահար ես, ռիթմիկ, դրամատիկ գործեր շատ քիչ կան։ Ինչն է պատճառը դրա։ Ես ճիշտ ասած հետաքրքիր էր, որպես ես եւս ստեղծագործող մարդ, ուզեցա իմանամ ինչն է պատճառը։ Պահանջարկն է քո ժանրի, թե նախ ես իմ անձնական մոտեցմամբ ավելի շատ սիրում լիրիկ երաժշտություն, երաժշտություն, որը որ այսինքն կարողանում է հոգում դիպչել, զգացմունքներ առաջացնել, եւ ես երբ որ համերգի եմ գնում, հա, լսելու որպես հանդիսատես, ես սիրում եմ այդ էմոցիաները ստանալ, բայց ռեպերտուարում կա նաեւ իհարկե ակտիվ պարային ստեղծագործություններ, նաեւ ուրախ գործիք է, չէ՞։
Վստահ, այսինքն դուդուկը սաքսոֆոնի պես, սաքսոֆոնի նման կամ թավջութակի պես, հա, գործիք է, բայց ավելի շատ իրեն որպես կարող ենք ներկայացնել ձայն։ Կախված է արդեն մնացած ինչ ձևով ես ներկայացնում, արանջիրով կան։ Դե վերջում ինքն է ընտրում իր ձեռագիրը, իր ոճին, իրեն հոգեհարազատ է։ Իհարկե, բայց ձայնասկավառակների մեջ թողարկված ունեմ նաև պարային ստեղծագործություններ եւ այլն։ Երկուսն էլ իմ համար կարևոր տեղ ունեն, բայց մնացածը թե ինչքանով է ստացվում կապը, հա։ Անհատական ձայնասկավառակ ունեք թողարկած։ Այո, ունեմ երկու իմ սոլո ձայնասկավառակները, վերջինը հոգին ճանապարհ անվանումով ձայնասկավառակն է, որը որ մեծ հաջողություն ունեցավ, ես վերջի տարիներին ինձ մեծ ակտիվ այսպես ընթացք տվեց, հա, համաշխարային։ Այստեղ է ձայնագրվել, թե դրսում եք։ Այստեղ է ձայնագրվել, թողարկվել է Լոնդոնում հեղինակավոր Arc Music ընկերության կողմից, եւ դա այդպես բավականին մեծ ակտիվություն բերեց ինձ, եւ դրա շուրջ ամերիկային շրջագայություններ եմ ունեցել եւ ունենում եմ ինչ օրս, հատկապես Արսեն Պետրոսյան քարիակի հետ, ու ինձ համար ամենակարևորը որպես համերգային արտիստ, համերգային երաժիշտ ունենալ ձայնասկավառակ եւ դա նվագել, կենթանի ներկայացնել։ Ես իմ հետաքրքրությունը ավելի շատ այդ ուղղությամբ վրա է, ոչ թե ունենալ ձայնագրություններ եւ դարակում պահել։ Եվ ուղղակի դարակում պահել։ Կենթանի արվեստն է կարևորը, Արսեն, եւ տեսնելով ձեր ճանապարհը ամբողջ աշխարհով մեկ եղել եք ու ասացիք, մեկ է սիրում եմ ու իմն է իմ Չարենցավանը։ Հետաքրքիր է, կամ միտում Չարենցավանում փոքրերին դասավանդելու կամ ստեղծելու դպրոց, դառնալու իրենց համար այն մոտիվացնող կումիրը, ով օրինակ ձեզ համար եղել է պարոն Դապաղյան։ Վստահ, դեմ չեմ իհարկե, երբ որ ժամանակը գա այդպիսի առաջարկ ստանալու կամ կիսելու, բայց մինչ օրս էլ ես, այսինքն եթե հնարավորություն կա, որ մեկին ինչ-որ բան փոխանցելու, մեկին ինչ-որ խորհուրդ տալու, ես ինքս չեմ դասավանդում, հա, այդպես օֆիցիալ երաժշտական դպրոցում, բայց հանդիպումներ կամ քննարկումներ սիրով անում եմ մաստեր կլասների տարբերակով, հա։ Ես միայն այս պահին դասավանդում եմ Դիլիջանի միջազգային դպրոցում, UWC, որտեղ դուդուկի դասեր կան եւ նախասիրական են, չէ՞, այնտեղ կարծես թե պարտադիր չեն, ովքեր որ նախասիրական են, հա, ու կան բավականին հետաքրություն ունեցող ուսանողներ, եւ միտքը այն է, որ դուդուկի երաժշտության միջոցով ավելի մոտեցնել հայկական մշակույթին։ Իսկ տեղի արվեստի դպրոցից հրավեր չեք ունեցել երբևիցե դասավանդելու։ Որ արվեստի ձեր երաժշտական դպրոցից ձեր տեղի։ Ուսանողական տարիներին ես ինքս ցանկություն ունեի, բայց ինչ որ պատճառներով դա չստացվեց, երբ որ ուսանողը։ Հիմա արդեն կարծում եմ ձեր ժամանակը այնքան սուղ է։ Բնականաբար։ Զբաղվածությունը մեծ։ Ավելի զբաղվածություն, էներգիան ավելի ուրիշը, գործունեության վրա եմ ծավալում։ Անձնական ստեղծագործական գործունեությունն է ավելի կարևոր առաջնային, հետո նոր, դե եթե դասավանդում ես, կիսվում ես, 70%-ով գնում ես, 30%։ Դասավանդում է, դրամա է, այսպես ասում են, չի ասում, թե 90%-ով կիսվում է, 10%-ն է ստեղ մնում։ Դասավանդելն էլ է իհարկե կարևոր։ Եվ սովորում ես նաև։ Ի վերջո կան մարդիկ, ովքեր ծնված են հենց ուսուցիչ լինելու, իսկ կան մարդիկ, ովքեր ծնված են ստեղծագործելու ու արտիստական այդ կյանքը շարունակելու, ասենք։ Բայց ինձ թվում է նաև իրանք իրար հետ կապ ունեն, եւ ընդդեղից վերցնել եւ ընդդեղից տալը, որտեվ դասավանդելու ընթացքում էլ լիքը բաներ է սովորում։ Այո, օրինակ եթե դու վոկալիստ ես, դասավանդում ես, շատ հետաքրքիր բան ասեմ, դու եթե ամբողջ օրը զբաղվում ես վոկալեով, այսինքն երեխաների հետ, երեկոյան դու էլ ձայն չես ունենում, ասեմ, չգիտեմ դու քարի մոտ ինչպես է, դու էլ չես կարող երգել, որովհետև ձայնալարերը իրենց հետ աշխատում են, անկախ նայես դու երգում ես թե ոչ, եւ մանկավարժի կնոպկան միացած է դեմ ասում էլի։ Արսեն ջան, իրականում շատ շնորհակալ ենք, որ ձեր այս զբաղվածության հետ մեկտեղ մեզ հետ էլ հանդիպում ունեցաք, ու այսօրվա եթերը սկսեցինք ձեզ հետ միասին, մեզ համար մեծագույն պատիվ է ձեր տեսակի հետ շփվելու, առնչվելու, որովհետև դուք ամենուր ներկայացնում եք մերը, ամենուր ներկայացնում եք Հայաստանը բարձր պատվով ու այն էլ համաշխարհային բեմերում։ Ես ուզում եմ այն երազանքները թաքուն ու գաղտնի, որոնք այստեղ կան, դառնան նպատակ ու իրականանան, մենք էլ ունենանք լուսաբանելու հնարավորություն ու վայելելու ձեր դուդուկի ձայնը։ Շատ շնորհակալ եմ։ Մենք շատ կուզենայինք եթերում լսել ձեր դուդուկը, բայց դեռ արժանի չենք, այս պահին կարող ենք լսել դա միայն հոլովակով։ Շնորհակալություն շատ, որ մեզ։ Շնորհակալություն, շնորհակալություն քեզ, նորանոր ստեղծագործական հաջողություններ, եւ ուղղակի ուժ երանդ ու հայկականը միշտ ձերքիդ։
հետո։ Իսկ մենք այսօրվա համար սիրներս նախատեսել ենք այսքանը, բայց մեր եթերը ավարտում ենք յուրահատուկ ձևով եւս մեկ տեսահոլովակով։ Այո, այս պահին հրաշալի տեսահոլովակ դուդուկի հնչյուններով։ Լավ որ բոլորիդ։ Լավ մնացեք։